բարև ձեզ ժողովուրդ, քանցակ ժողովուրդ, այնում հանրապետական հիվանդանոցում, երեկի ֆորմատում էլալ, սակշորերս հայրուն ու տալալ, քանի որ ես ստեղ վիրավորներին իրանում, մեզ օնիկ զոհերել, վիրավորներել, տղերկա շրջափակման մեջը, մեր տղերքը, բայց կարում չն, վեշմինին ազատին, քանի որ սալարկան կա վեջ, բեզինը կա վեջ և այլը։ Ժողովուրդ, ինչ եմ ուզում ասեմ, սորը պերեգավոր ալալ, տոշնիմին պենչն ասալ, Փաշինյան ուղրաշը, ասում ուզում չի մեզ ընդունու է վերմունք, ստղան վդրուկ, դուսկյան, ես ուզում չում, իմինի ես ուզում չում թորքի կազմի մեջ, Արցախում ապրիմ, ես ստղ կարիմ յա ինձ վերի տամ, յա էտ վեր տսնամ ժողովրդը ուժե ստղան, դուսն կյամ, հազնված են, հալատոշնի գյուդում չում լի, ես էլ ում դուսկյալու ժողովրդինը, բաս ներկա պահին, մեր մասին վեշմինը մտացում չմ, Հայաստանում ապրող թեկուզ դուսերում, մեզ տղ խելլա խոխենք ունինք, սաղենը սովաս, ծարավ, լուսը կավեջ, գազը կավեջ, պլուս մարդկանց մշիներում, սալարկա բեզ ինչ կա, կինայիմի խոխին տսնա, կինապարիկամին տսնա, շատ պիներնեկա, Փաշինյան, ուղրաշի լակուտ, աթորքի ծունուն, ես քանին պատասխանը դու պիտի տասե, մեր մունքստղան դուսկյան, միտի Հայաստանկյան, ժղորդ էդ քանը ես էլ կարում չում, հանի որ ժամանակ չկա, տարածեցի թող գիտա։